Սիրալում TV տաղավարում այսօր հյուրընկալել ենք ռեժիսոր Կարո Բալյանին։ Շնորհակալություն մեր լավերը չմերժելու համար։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Երևանում տեղի ունենալու Շեքսպիրյան օրերի նվիրված փառատոն նոյեմբեր ամսին 15-ից 20-ը։ Համարամասնեք։ Դե ամենամյա Շեքսպիրյան թատերական փառատոնն է, ամենամյա ասելով անցած տարի հայտնի պատճառներով կորոնավիրուսի չտեղի չունեցավ, այս տարի 15-ից 20-ն ենք տեղափոխել, քանի որ նոյեմբերի 1-ից 7-ն էր լինում, բայց օրերի հետ կապված ես անձամբ խնդիր ունեի, որ նոյեմբերի 1-ից 7-ը դա վատ հիշողություններ է, ամեն դեպքում այնպես չի, որ 15-ին այդ հիշողությունները վերջանում են, բայց մեկ այդ ամյա արհավիրքների մեկ ամյակը կլրանա, նոր երևի թե 15-ից կսկսենք փառատոնը։ Հասկանալով ամեն ինչը, պետք է նաև հասկանալ, որ մշակութային կյանքը մենք մեր ձեռքով ասելով, որ եկեք չանենք փառատոններ, օրինակի համար, մշակութային կյանքը մենք մեր ձեռքով անդունդի չպետք գլորենք անդունդը։ Մշակույթով պետք է հաղթենք ճշնամուն։ Անթերապես մշակույթ չունենալու պարագայում անհասկանալի է, թե ինչի համար ենք կառուցում պետություն ըստ երևույթին։ Այդ իսկ պատճառով ես ամեն ինչ անում եմ, որ փառատոնը ամեն տարի կայանա։ Հայտերը շատ են։ Գիտեք, այս տարի վերջին 2 ամիսներին պարզվեց, որ փառատոնը մենք անում ենք, և հայտերը, որոնք արդեն պատրաստված են, որոնք արդեն կային, նո շատերը կորոնավիրուսի պատճառով, ինչ որ մարդիկ, ինչ որ մասը, որ վերջին 2 ամիս ասել ես իրենք պլանավորում են իրենց, հա, ժամանակը, բայց կային նաև մի զգալի մաս, ովքեր կոպիտ ասած սպասում են կամ հույս ունեն, որ վստահ են, որ հավատում են, որ կլինի փառատոնը, և կապ հաստատեցինք, ասեցինք, որ ամեն ինչ նորմալ է, փառատոնը անում ենք ինչպես պայմանավորվել ենք, և նորից հայտերի ընդունման ժամանակ տվեցինք, որ արդեն Festout ծրագրի, որտեղ Festout ծրագիր ենք բացել արդեն 2-3 տարի, որը աշխատում է ազատ անկախ թատրոնների և ուսանողական խմբերի համար, որովհետև հասկանալով, որ ամեն դեպքում մշակութային այդ բարձր արվեստը հայտնի դպրոցներ, հայտնի թատրոններ պետք են մեր երկրին, դրան զուգընթաց ոչինչ մեզ չէ խանգարում այդ ամեն ինչը բերել ու սահուն համակցել ուսանողական ուսանողներին, հա, ուսանողների մասնակցությանը, որպես Fest Out ծրագիր, այսինքն զուգահեռ այդ փառատոնին, նաև փառատոնի շրջանակներում տեղի ունենում ուսանողներին, որը անչափ կարևոր է, քանի որ եթե մենք մի գործ ենք անում ու հետագա սերնդի, եկող սերնդի մասին մեր մասնաբաժինը չենք մտածում, այսինքն ուրեմն մենք իզուր ենք անում, մենք հիմա ենք անում, այստեղ ենք անում, չմտածելով վաղվա օրվա մասին, որ այդ նույն ուսանողը ինչ-որ բաներ իր ճակատագրական ինչ-որ շրջադարձների կարող է հանդիպել հենց փառատոնի շրջանակներում, ծանոթություն, հարթակներ, հրավերներ եւ այլն եւ այլն։ ԿԳՄՍ նախարարությունը հովանավորում է։ Ինչի մասն է խոսքը, բացարձակ վերջին 2 տարի ԿԳՄՍ նախարարությունի միջալուց բացարձակ չի հովանավորում, որովհետև այստեղ այսպես է, փոխանակ անդադ կա այսպիսի խոսք, որ գնալով ամեն ինչ ավելի կլավանա, կադրերը, բան եւ այլն, բայց գնալով կոնկրետ մշակույթի հարցում, որովհետև ես աշխատում եմ, որ այնպես անել, որ իրեն ֆիզիկը խոսի ֆիզիկայից, օրինակ ես այդպես եմ կարծում, ոչ թե աշխատում եմ այդպես անել, որ իրեն կենսաբանը խոսի կենսաբանությունից եւ մշակույթի մարդը խոսի մշակույթից, գետը խոսի քաղաքականությունից, այսինքն ով ինչից հասկանում կամ չի հասկանում, հա։ Մենք հիմա եթե քաղաքականությունից խոսենք, մենք հազարավոր x-երով հավասարում ենք լուծելու, մենք ինչ-որ նյուանսներ չգիտենք, որը տենց կարծիք են կարող, մենք ունենք բացասական կամ դրական կարծիք այս կամ այն երևույթի հանդեպ, դա մեր անձնական կարծիքն է, որը ըստ երևույթին մեզ համար դա օբյեկտիվ իրականություն է, եւ դա նորմալ է։ Իսկ մշակույթի պարագայում ես ցավում եմ միայն մշակույթի համար, ինչ որ կատարվում է այս երկրում, միայն որ ասում եմ, դա չի նշանակում ընդհանուր չեմ ցավում, շատ եմ ցավում, բայց մշակույթի վրա ես պարտականություն եմ վերցնում, որ մշակույթը պետք է, իմ գործը մշակույթը զարգացնելն է, ես մասնիկներից մեկն եմ, ատոմներից մեկն եմ այս երկրի, որ պետք է մշակույթը զարգացնի, այսինքն իր վրա պետք է վերցնի ինչ-որ մի հանձնարություն, անկախ նրանից, թե
կառույցներում մարդիկ անգրագետ են թե ոչ, նստած անգրագետներ են թե ոչ, հա, դրա համար ես իմ գործը շարունակում եմ գլուխը կախ, առանց որևիցե հայտարարություններ սենց բաներ անելու, բայց կարծիքս արտահայտելու, ինչ որ իրականությունն է, դա պետք է ասել ամեն դեպքում։ 3 տարի առաջ քայլողների կողքին եղան նաև մշակույթի մարդիկ, դուք կայք 3 տարի առաջ։ Ես կուսակցությունից երբեք չեմ եղել, երբեք ես ոչ մի կուսակցության չեմ պատկանել, ոչ այն ժամանակ եւ ոչ հիմա, ոչ մի կուսակցություն։ Կուսակցությունից չեմ եղել։ Եվ իմ անձնական կարծիքը ես միշտ ունեցել եմ, ու իմ անձնական կարծիքը երբեք այս ընթացքում չի փոխվել։ Ավելին ասեմ, ցավում եմ, որ ինչ որ մշակութային մարտիկ ասեցիք, ցավում եմ, որ վերջին իրադարձությունները, երբ որ տեղի ունեցան կամերան երաշտական թատրոնի կապակցությամբ, մշակութային շատ միավորներ լրացին։ Վատնել հենց դա է, որովհետև դու կարող ես թատրոնում աշխատել, ստանալ աշխատավարձ եւ դրանով իսկ ապահովագրել մինիմումով քեզ, բայց վաղմիսօրը կարող է դու վտանգը քո դուրը չոքի եւ բացարձակ պետք չի լռել այն ձևաչափի մեջ, երբ որ մյուզիկալի թատրոնը, թատրոն միավորը կարող է փակվի ինչ որ մեկի սխալ հաշվարկների պատճառով, օրինակի համար, դա ճիշտ չի։ Իսկ ինչ վերաբերում է Շեքսպիրյան փառատոնին, արդեն ասացի, որ կգմսեն ինչքան ուժ ունի, կապ չունի այս տարի փառատոնի հետ։ Մենք արդեն զգալի մաս ճարել ենք, այսինքն այդ ավիա տոմսային, որ հյուրերին դիմավորենք, բան, որը ահրելի գումար է անում, բայց գումարի մի մաս կար, որը որ չկար ամեն դեպքում։ Եվ մենք ստիպված դիմեցինք դրամահավաքի, որովհետև ես հասկանում եմ, որ այս իրավիճակում մշակույթին, ով մշակույթ դրամահավաք են կանոն, որպեսզի Շեքսպիրյան փառատոնը տեղի ունենա, ով պետք է, այսինքն անհատներ, ովքեր հետաքրքրություն ունեն Շեքսպիրյան փառատոնի հանդեպ կամ թատերասեր մասան, ով կաջակցի, բայց թատերասեր մասանը ոչ միշտ է, որ ունակ է դրամահավաքին մասնակցելու։ Եվ հենց հաջորդ օրը ի զարմանս ինձ իմ շատ վաղի մի ծանոթներից, արդեն հարազատ մարդ, Հայկը Գրեգորյան, Ամերիկայից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից զանգահարեց, ասեց, չկա այդպիսի բան, չէ, չպետի դրամահավաք լինի, ես կուղարկեմ, չկանա պետք, ես ուղարկում եմ այդ գումարը, փառատոնը լինի, որտեղ ես անձամբ փառատոնին ներկա եմ գտնվել, մի տարիներ առաջ անձամբ մասնակցել եմ փառատոնին, տեսել եմ ինչա կատարվում, այսինքն ես համարում եմ, որ անթույլատրելի է ուղղակի այդպիսի փառատոնի չտեղի ունենալը Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն մարդ, բարձր արժեհամակարգներով մարդ, ում նմանը ցավում եմ հաճախ չի հանդիպում մեր մշակութային պետական ստրուկտուրաներում, հա, ցավում եմ իհարկե, ես ցավով եմ դասում, ես չեմ ուրախանում, երբ որ մշակութային ինչ-որ գործիչներ, պետական գործիչներ, որ մի քանի բան չեն հասկանում, ես դրանից չեմ ուրախանում ոչ մի դեպքում, ուզում եմ ֆիքսենք դա, էլ ես ոչ չարախնդում եմ, ոչ վարկաբեկում եմ, ես ուղղակի տխրում եմ այդ փաստից, իրոք տխրում եմ այդ փաստից, որ Հայաստանի Հանրապետությանը ինչ-որ ժամանակով բաժին է ընկել այդպիսի մարդ, ու ինչ-որ ժամանակով կանգ է առնում նրա զարգացումը մշակութային գծով, այսինքն սա է ուղղակի իմ ցավը դրանում, ուրիշ ոչ մի զգացողություն բացի դրանից չկա։ Երբ տեսնում ենք, թե օրինակի համար կամերային թատրոն են փակում, Շեքսպիրյան փառատոն են արգելում, Արցախի թատրոնն է գալիս, դե չեն արգելում, չեն օգնում, չկա ֆինանսավորում, չկա, չեն օգնում, հա, բյուջեն կրճատվել է 50%-ով, բյուջեն կրճատվել է 50%-ով, 50%-ով քիչ աջակցի, օրինակ եմ ասում, հա, եթե մաթեմատիկապես ենք հաշվում, հա, Արցախի այդ պատմությունն էլ իմացա, ցավում եմ, ինչ ասեմ, ես միայն կարող եմ ցավալ ու գլուխս կախ, ցավալ ու գլուխս կախ առաջ շարժվել ու փորձել ինչ որ բանով օգնել մշակույթին Հայաստան, որտեղ գիտեք, շատ խոսալուց ու շատ քննադատելուց, այսինքն պետք է կարծիքը տասես, բայց շատ քննադատելուց հետո առաջանում է մի իրավիճակ, երբ դու սկսում ես անընդհատ խոսել ու ոչինչ չանել, դրա համար ես ժամանակ առ ժամանակ զերծ եմ մնում տարապից քննադատական ու խոսելուց, որովհետև որ խոսեմ շատ բաներ գիտեմ, էլ շատ բաներ կարող եմ խոսել, բայց խոսելուց ես դառնում խոսացող ու գործ չանող
ու այդ դեպքում ինչով եմ տարբերվում այն մարդկանցից, ովքեր պետք է մշակույթը առաջ տանեն դե յուրե, բայց չեն անում դա։ Այդպես։ Հրեշի լուսնի վրա ներկայացման մեջ շատ ճանաչված դեմքեր կան։ Դուք որ ընտրում եք դերասաններին, ավելի շատ շեշտը դնում եք ճանաչված դեմքերին, երբ որ ռեժիսորը աշխատում է դերասան, թե գերադասում եք ինչ որ մի անհայտ դերասան վերցնել եւ իր հետ աշխատել, ինչ որ ներկայացում անել։ Ես աշխատում եմ, տեսնում եմ այն մարդը, ով կա, չէ՞, որ ձեզ ասում են ենթադրենք, ես ինչ հաղորդման համար հաղորդավար է պետք։ Դուք նայում եք ձեր ասպարեզից, ասում եք, ենթադրենք չեմ, Անին հաստատ այդ հաղորդման համար շատ լավն է, օրինակ, հա, չգիտեմ Անին ով է։ Այսինքն այդ ձեզ ինչն է ստիպում, որ միանգամից գտնել համապատասխանությունը։ Հաճախ մենք էլ հենց այդպես ենք անում, եւ երբ որ հանկարծ չենք գտնում ինչ որ դերերի համար, դրա համար արդեն անում ենք լսումներ, կաստինգ եւ այլն, բայց այս այն գործներ, որ միահամուր կերպով տենց կպանք Թամարան Գևորքյան, որը ով նաեւ հանդիսանն է պրոդյուսերը, հա, այս նախագծի Թամարան Գևորքյան, Մկրտիչ Արզումանյան, ես տենց միանգամից, այն որ Մկրտիչը պետք է խաղար, ապա եթե ոչ, ապա ով, ինձ մոտ այդ տեսություններ, ու բացի դրանից Ալիկի պարագան, Ալեքսանդրի տղայի, Արզումանյան Մկրտիչի տղայի պարագայում միանշանակ այն որ համոզել եմ նույնիսկ, որ եկեք այսպես, դե Մկրտիչի իհարկե վախում էր, որ այնպես կլինի, որ ասեն դե ինքը տղային առաջ է տանում, բայց հավատացնում եմ այդպիսի բան չի եղել, ողջ ինքը իհարկե ուզում էր, բայց ողջ ինիցիատիվան իմ կողմից էր, որ ասում է չէ, բայց ինքը շատ լավ էր դերի համար ու ինքը արդարացրեց, այն էլ ոնց արդարացրեց սպասելիքները, նաև պարոն Գաբրիելյանը, Գրիգոր Գաբրիելյանն է խաղում, հա, ով դրամատիկի բազմամյա տարիների փորձով դերասան է եւ շատ արդեն թատերական աշխարհում շատ վաղուց հայտնի դերասան է։ Կարծում եմ ստացվեց այն համագործակցությունը, որը ակնկալում էինք ունենալ մեկս մյուսից։ Իսկ ի՞նչ ծրագրեր ունենք բացի Շեքսպիրյան փառատոնից նոր ներկայացումներ ունենալու։ Նոր ներկայացումների ծրագրերը 3 հրավեր ունեմ, դա հաջորդ տարվա սկզբից հենց, եւ 3-ն էլ դրսում են՝ Ռուսաստան եւ Եվրոպա։ Բայց դեռ չեմ բարձրացնի, որովհետեւ պլանները դեռ գծվում են։ Տարվա մեջ ամբողջ ցանկ արդեն կունենամ իմ հետագա պլանների, նոր բարձրացնեմ, բայց ունեմ հրավեր, 3 հրավեր ունեմ ներկայացումներ մադրելու դուրս։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։ Ձեզ ինձ շնորհակալ։